Նավալման մեկ տարին և այսպիսի տեսակետ էր հնչում, որ մի շարք ուղություններով տապալվել է մաքրության, կանաչապատման, քաղաքի բարեկարգման, կառուցապատման և այլն, կուզեի ձեր տեսակետը և նշում եմ, որ սրանք են հիմքերն են, որոնց հիմա վրա պետք է հայկմանության հրաժարական տակ, խնդրեի ձեր մեկնաբանությունը, հասկանում, որ Երևանի Երևանին չի վերաբերում, բայց ձեր տեսակետը հետաքրքիր կլիներ, շնորհակալություն։ Ես կուզենայի մինչև հնչեցնելը ձեր հարցը, դուք ուշադրություն դարձնեք, թե ովքեր են խոսում այդ մասին։ Եվ եթե այդ մարդկանց պատմությունը, կենսագրությունը, անցած ճանապարհը ուսումնասիրեք, նոր կարողանաք գնահատական տալ, արդյոք այդ մարդիկ նույնիսկ այդ հարցով կարծիք հայտնելու իրավունքը վաստակել են, թե ոչ, այսքանը։ Այսինքն դուք գտնեք, որ հաջողել եք ամեն դեպքում։ Դուք գտնում եք, որ հաջողել եք ամեն դեպքում իրենց նշած կետերով։ Եթե ես այսօր այս բառը ճիշտ եմ ընտրում, թիմի հետ աշխատում եմ մեծ հաճույքով, մեծ պատրաստակամությամբ, այսօր ես իմ հարազատ քաղաքը, հարազատ տունը թողել եմ եւ եկել եմ Երևան, միացել եմ այս թիմին, որպեսզի մենք կարողանանք այն բոլոր խնդիրները, որը դրված է մեր առջև, իրականացնենք և Երևան քաղաքը այն ուղով տանենք, որով մենք ենք պատկերացնում, բնականաբար ես գտնում եմ, որ մենք որոշակի տեղեր հաջողել ենք և դեռ հաջողելու ենք, և այս փոփոխությունները, ինչը որ տեսնում եք, դեռ սկիզբն է, և առավել քան վստահ եմ, որ մենք կարողանալու ենք և ունենք բոլոր ռեսուրսները, առաջին հերթին ունենք կամքը և պատրաստակամությունը, իրականացնենք այն բոլոր ծրագրերը, որոնք որ մենք նախանշել ենք։ Իսկ ինձ թվում է, ժամանակը ցույց է տալիս, որ մենք իզորվենք դրան և ունենք այդ կամքը։